Որ երկրներն եք պատկերացնում, պարոն Կարապետյան, որ կարող են լինել Հայաստանի անվտանգության երաշխավոր։ Աշխարհի մասշտաբով երաշխավորներ լինում են միայն խոշոր գերտերությունները, որպեսզի ներշնչեն վստահություն։ Այդպիսի երկրներ, եթե օրինակ եք ուզում, կարող եմ թվել թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, թե Ռուսաստանը, թե Չինաստանը, թե Եվրամիությունը իրեն ցանկության դեպքում։ Դրա համար մենք հասնելու ենք դրան, որ ունենանք ճիշտ երաշխավորություն, որ մեր ժողովրդին ոչ մեկ չկարողանա սպառնալ։ Օրինակ, իշխանությունն առաջարկում է, որ Հայաստանը կարող է լինել Ադրբեջանի համար խաղաղության երաշխավոր եւ Ադրբեջանը կարող է լինել Հայաստանի համար երաշխավոր։ Կարող է այդպես լինել։ Այդպիսի անպատասխանատու հայտարարություն կարող է անել միայն Փաշինյանի իշխանությունը եւ Փաշինյանը։ Ինչպես մենք կարող ենք վստահել Ալիևին եւ Ալիևի երաշխավորությանը։ Դրա համար ես միշտ ասում եմ, այս մարտը ընդամենը տեղադրված մարզպետ է մեր երկրում եւ չի կարող ապահովել մեր երկրի անվտանգությունը։ Ինքը արդեն ցույց է տվել, որ ինքը թույլ, անկարող ղեկավար է, ինքը վախկոտ է, ինքը վախենում է Ալիևից։ Մենք չենք վախենում Ալիևից, մենք շատ արագ ենք բերելու խաղաղություն մեր երկրին եւ վստահելի երկարատև խաղաղություն։